պես այդպեսին լուրջ չի։ Ազատություն ռադիոկայան, ձեր հարցը։ Ձեր գործընկեր Անդրանիկ Քոչարյանը երեկ գրառում էր կատարել եւ վստահություն հայտնել, որ փողոցում հավաքվածը հենց այն կոնտինգենտն է, որը խուսափել է վարժանքներից բնային ազին Քոչարյանում զբաղվել այս հարցով։ Այստեղ դուք նախկիսում եք ձեր գործընկերոջ այս գնահատականները, եթե այդպիսի հստակ դեպքեր ունեք, ինչի հստակ դեպքերով չեք խոսում, որովհետեւ այսպիսի ընդհանուր ձևակերպումները տպավոր ցույցն է, որ սպառնալիք է իրենց հավաքների ազատությունից օգտվող իրավունքներից օգտվող քաղաքացիների նկատմամբ վարչական դծակներ կիրառելու սպառնալիք չեք տեսնում դուք այստեղ։ Ես ճիշտն ասած ճիշտ չհասկացա հարցը կամ ամբողջական չհասկացա, այսինքն Արցախը փրկելու համար այդ գաղափարախոսությամբ կամ գոնե դրա հայտարարմամբ փողոց դուրս եկած երիտասարդները ոչ պատասխանեն։ Իմ հարցը ձևախեղում եք դրա համար, ես չեմ ձևախեղում, դուք ասում եք դա սպառնալիք է, ես էլ ասում եմ, չի կարող այն երիտասարդի համար, ով դուրս է եկել փողոց Արցախը փրկելու կոչով, զորահավաքի կանչելը համարվի սպառնալիք, ուղղակի տեխնիկապես չի կարող, բայց շարունակում եմ։ Քրեական հետապնդման մասին կներեք հարցը, ես թույլ տվեք ուղղակի պատասխանը։ Դուք ձեր հարցը ավարտել եք, կներեք թույլ տվեք շարունակեմ։ Հաթյուրում եք, խոսքը այստեղ սպառնալիքի մասին է, որովհետև խուսափելը քրեական հետապնդում է իրենից ենթադրում, ոչ թե հորդորել ուղղակի գնալ և պաշտպանել սահմանը։ Ձեր գործընկերը նման շեշտադրումներ է դրել։ Դե մեր գործընկերը նման համոզմունք ունենալու իրավունք որպես այդպիսին առնվազն ունի, թեկուզ այն պարագայից ելնելով, որ ընդդիմության շարքերում շատ են այնպիսի երիտասարդ տղաները, որոնց դեմքերը լավագույնս ֆիքսվել են նոյեմբերի 9-ի օրը, երբ դեռ պատերազմը չէր ավարտվել, այդ մարդիկ գտնվում էին այս շենքում, շամպայն էին խմում, ինչ-որ սիգար էին ծխում, տարբեր բաներ էին անում, ձեր ազատության շենքում էր գտնվում, նրանցից մեկը, խնդրում եմ չընդհատեք ինձ, ձեր ազատության շենքում էր գտնվում դաշնակցական պատգամավորի օգնական Գերասիմը, ձեր խմբագրին կարծեմ կարող եք չընդհատել, վերջում կտակ նորը, հարգելի լրագրողներ, հերթով, երբ Գերասիմը դաշնակցական լրագրող, որ այսօր ցույց էր, ձեր գրասենյակում էր պատերազմի օրը, ձեր խմբագրին ասում էր, որ ինձ ճանաչում ես, մի Սիլայել քեզ կտա, բնական է, որ այդ մարդիկ առնվազն կասկածի տեղի կա տալիս, թե ինչ գործ ունեին պատերազմի օրին, այդքան երիտասարդ, այդքան ուժեղ, ձեր խմբագրին այդքան ուժեղ, այդքան ակտիվ երիտասարդներ են, իսկ ինչ վերաբերվում անվանական, օրինակ շատ հետաքրքիր է, որ Արթուր Վանեցյանի որդին բանակում չի ծառայել առողջական խնդիրներից ելնելով, շատ հետաքրքիր է, որ դաշնակցական մի շարք երիտասարդներ շատ հաճախ բեմից հանդես եկող նույնպես չեն ծառայել բանակում, տարբեր բաներից ելնելով, մեր խմբակցությունում եթե տոկոսը հաշվենք բանակում ծառայածների ու չծառայածների, ես կարծում եմ մի քանի անգամ կգերազանցի ընդդիմադիրներին, շնորհակալ։ Եվ մի ճշտում ձեր հարցին, պարոն Քոչյան իր գրառման մեջ կասկած է հայտնել, հետևել տեքստը գրելով, որոնց մի մասը ենթադրաբար Եռամսյա վարժական հավաքներից և պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած կոնտինգենտն է, որոնց մի մասը ենթադրաբար, ես կարծում եմ, այս բառերը շատ կարևոր են և այստեղ պնդում չկա և կա կարծիք, որը այո ուսումնասիրության կարիք ունի, շնորհակալություն։ Հանրային հեռուստաընկերություն, ընդդիմության հիմնական